Բանակում խաղաղ պայմաններում մահացածին ծառայողների ծնողները պահանջում են, որ իրենց որդիների մահվան քրեական գործը ստանա իրավական գնահատական 10 տարի առաջ իր որդուն կորցրած Գոհար Սարգսյանը նշել է. Ովքեր են սպանել մեր երեխեքին, որ 10 տարի է, որ չեն կարողանում պատժել, ովքեր են? Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի ներկայացուցիչները պնդում են Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանի ձերբակալությունը նպատակ ունի կասեցնել դաշինքի հաջող ընթացքը։ Հանրապետական Վարդան Այվազյանը չի շտապում գնահատական տալ։ Դաշինքը ամենից հարցումներով այն լուրջ նշան չեն զբաղեցնում, որ քաղաքական լուրջ հակառակորդի բան ունենան կերպար գնել։ Ըստ քաղաքական տեխնոլոգ Վիգեն Հակոբյանի Սամվել Բաբայանի ձերբակալումը սպասելի էր, քանի որ իրավիճակը Օսկանյան Ռաֆի Օհանյան դաշինքի շուրջ լարվում էր։ Բաբայանը լինելով այդ օրո դաշինքի ըստեղության ստվերային մոդերատորը հայտնվում էր հենց այն պահերին, երբ ամենասուրբ պահերը լինում եւ բավականին կոշտ հայտարարություններով էր հանդես գալիս։ Ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանին դուրս չի եկել քաջարանում Նաիրա Զոհրաբյանի հայտարարությունը Մարսպետի երկու ականջները կտրելու մասին։ Նա հարցը ուղղում Ծառուկյան դաշինքի առաջնորդին։ Արդյոք Մարսպետի ականջները կտրելուց արյուն հոսելու է, թե չէ։ Եթե հոսելու է, ապա ես սպասում եմ, թե ի՞նչ արձագանք է ինքը տալու իր թիմակցի կուսակցության անդամի առաջին տեխնատուի նման հայտարարությանը։ Հանրապետականն ամեն ինչ անում է Սյունիքի մարզում ճնշումներով հաղթանակ ապահովելու համար, հայտարարում է Գորիսի նախկին քաղաքապետ Ազատ դեմոկրատների ցուցակով առաջադրված Սամվել Հարությունյանը։ Բոլոր հիմնարկներում կրթական կլինի դա մշակութային, առողջապահական եւ այլն։ Հիմա ուղղակի ռեստորագրություններ են հավաքում մարդկանց, տվյալներ են ուրեմն լրացնում, ինչպես ամբողջ հանրապետությունում։ Եվ ըստ էության, որ մարդիկ պարտավորվում են ուրեմն ընտրությունների ժամանակ ձայն տալ իշխանության ներկայացին։ Ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը պետք է ներողություն խնդրի Լևոն Տեր-Պետրոսյանի հարցազրույցին տված մեկնաբանության համար։ Կոնգրեսի ներկայացուցիչներին զարմացրել է հանրապետականի այն արտահայտությունը, թե շատ կարևոր է, որ առաջին նախագահը ընդունում է, գործող իշխանությունները ընտրված են։ Նա նկատի ուներ զուտ տեսական դրույթը, ըստ որի ժողովուրդը իրավունք ունի ճնշում գործադրել այն իշխանության վրա, որը պաշտոնապես ընտրված է։ Շարմազանովը շատ սխալվում է, եթե սա ընդունել է որպես Սերժ Սարգսյանի նախագահության լեգիտիմության ճանաչում։ Տեր-Պետրոսյանի գնահատականները եւ 2008 թվականի եւ 2013 թվականի վերաբերյալ ոչ մի սանտիմետր չեն փոխվել։ Լևոն Զուրաբյանը անդրադառնում է նաև ոչ իշխանական ուժերի արձագանքին, համարելով քարոշչական արշավ կոնգրես ՀԺԿ դաշինքի դեմ։ Մարդկանց, ովքեր բացահայտում են, որ կոնգրեսի կողմնակից են եւ ուզում են կոնգրեսի օգտին քվարկել, կոնգրես ՀԺԿ դաշինքի օգտին քվարկել, նրանք իրենց ասում են, որ գիտեք ինչ, լավ է ձեր հարցերը հասկանանք, բայց մի փոշիացրեք ձեր ձայնը։ Արցախի խնդրի կարգավորման վերաբերյալ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի տեսակետը շատերի կողմից ընդունվեց որպես իշխանությունների հետ հնարավոր համագործակցություն։ Լևոն Զուրաբյանի համար սա անընդունելի մոտեցում է։ Իրենք Հայաստանի Հանրապետական կուսակցության հետ անհամատեղելի են ու գործող իշխանության հետ կոալիցիա երբեք չեն կազմի։ Եթե իրենք գնան այդ ճանապարհով, խաղաղության հաստատման ճանապարհով, խաղաղության ծրագրի իրականացման ճանապարհով, մենք բարակարաբար կոգնենք մեր հանրային մոտեցումներով։ Լևոն Զուրաբյանը վստահ է, անկախ ընտրությունների արդյունքներից պատմությունը կապացուցի, որ կոնգրես ՀԺԿ դաշինքի առաջ քաշած խաղաղության ծրագիրը ճիշտ էր։ Գիտեք ինչն է Տեր-Պետրոսյանի գլխավոր, ասենք ասեմ, ուժեղ կողմերից մեկը, որ ինքը միշտ 88-ից սկսած ցանկացած օրակարգ ձևավորելիս, ցանկացած պրոցես սկսելիս, ինքը այն պրոցեսն է սկսել, այն օրակարգը ձևավորել, որը արդեն հասունացած է։ Խաղաղության կարգախոսի ծավալման համար կոնգրես ՀԺԿ-ն նախատեսում է լայնածավալ արշավ սկսել։ Այդ նպատակով դաշինքը մարտի 29-ին Ազատության հրապարակում նախատեսում է հանրահավաք, որին կհաջորդի երթը։ Հանրապետության բոլոր մարզերում նախընտրական հանդիպումների ժամանակ Գագիկ Ծառուկյանն առիթը չի կորցնում ասելու, թե ինչու 2015-ին հետ քաշվեց Սերժ Սարգսյանին տապալելու մտքից։ Հերթը Դիլիջանինն է։ Այդ ժամանակ հեղափոխություն է, պետք է արյուն թափել,
Ոնը համապատասխան Ծառուկյանը չի կարող, եթե մարդիկ իրեն հավատում են, իրեն կողքը կանգնած են։ Ծառուկյանը դրանից հետո դուրս եկավ քաղաքականությունից եւ վերադարձավ, երբ ժողովուրդն ասեց՝ «Դու մեր մասին պարտավոր ես մտածել»։ Ճիշտ են ասում, հայտարարում է Ծառուկյանը։ Այսօր օրորի ժողովրդի հայլը այն ժպիտը կորելա։ Բոլորը մտքերի մեջ, ներվայնացած, հիացած, զուսախաղ։ Այս ամենի համար ԲՀԿ առաջնորդը ոչ մեկին չի մեղադրում, նա ուզում է, որ սոված երեխան սոված չլինի, հիվանդը չհիվանդանա, արտագաղթածն էլ վերադառնա։ Ամեն օր շփվում են, տեղյակ են, վանկի տոկոսներ, գործազրկություն, արտագաղթ, աշխատություն, տեղյակ են, որը համապատասխան Մարդկանց աչքերի մեջ նայելով պարոն Ծառուկյանն ասում է, միայն ձեր վիճակը չէ վատ, ոստիկանության վիճակն էլ է վատ, բոլորն էլ վարկերի տակ են, մոտ 1.450.000 հոգի։ Ասես մարդկան, որ վարկի տակ չի։ Իս վարկի տոկոսն է իշխանը։ Գագիկ Ծառուկյանը գալիս է, որ վարկերը դարձնի 2-5%, որ մարդիկ կարողանան շահույթ ստանալ։ Ինքը հասարակ թվաբանություն է ասում, ինքը բանկերից հաստատ 30%-անոց վարկ չի վերցնի։ Ես էլ որ ասենք, թե բանկից տոկոս վերցնեմ 30%-ով, ինքն իքսի կեն կորցնում։ Առողջացման ծրագիր է պետք, այլապես ավելի վատ է լինելու, գուժում է քաղաքականություն վերադարձած մարդը, ով էլ գա առաջնահերթ պետք է մտածի ժողովրդի վիճակի մասին։ Շահված մտքերի մեջ, չգիտեմ, Նայում ես ասենք ցիտը դեսնա, չգիտես ինչ անի։ Չիմացողն առաջարկում է 15 կետ, որպեսի փրկի երկիրը, ժողովրդի մեջ լսվում են հիացմունքի ճիչեր։ Դուք իսկական հայ եք։ Ես ասում եմ, քիչ եմ ասել, շատ եմ անել։ Առանձին քաղաքական գործիչները չեն կարող հոգևոր Հայաստան նախաձեռնության քննադատության առարկան լինել։ Երևույթներն են հոգևոր Հայաստանի գնահատման Հոգևոր Հայաստանը հավակնում է ներկայացնել ծրագրեր, որոնք հայազգին վերելքի կտանեն։ Նախաձեռնությունը դիմել է քաղաքական ուժերին և համատեղ հայտարարություն են ընդունել հազբերողի մասին։ Անձնավորություն, որի անցած կարճ ճանապարհը, մեր համար տեսանելի կարճ ճանապարհը, դա հայ ժողովրդի արքետիպային առանցքի շարունակությունն էր։ Հոգևոր Հայաստանի անդամ Եղիշե Պետրոսյանը հայությանը կոչ է անում հրաժարվել բացասական արժեքներից և առաջիկայում շարժվել բարձր գաղափարներով, որ մենք պարտավոր ենք այս ծանրագույն ժամանակներում անպայման մեկս մեկին նեցուկ լինել, մեր կյանքից վանել, վռնդել այն ամենը, ինչը խանգարում է մեր էությանը, մեր տեսակին, մեր երկրի, մեր երազած երկրի կայացմանը։ Ոգևոր Հայաստանը գալիս է հստակ ծրագրային և նպատակային խոսքով ասելու, որ մեր միասնականությունը կարող է կայանալ միայն մեր ազգային ինքնության, հայկականության վրա, և այդ ազգային ինքնությունից է, որ բխելու է մեր ազգային գաղափարախոսությունը, և այդ ազգային գաղափարախոսության շուրջ է, որ կարող է դառնալ հայությունը հավաքական։ Սեպտեմբերին ձևավորված նախաձեռնության այս հավաքին մասնակցում են Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքի առաջնորդները։ Վարդան Օսկանյանն ու Ռաֆի Օվանիսյանը դեռևս 6 ամիս առաջ են ողջունել այս նախաձեռնությունը, համարելով կարևորագույն քայլ։ Հայաստանում կրթական համակարգը պետք է ապաքաղաքականացվի։ Ազատ դեմոկրատներ կուսակցությունը իր նախընտրական ծրագրում հենց այս կետն է համարում ամենակարևորը։ Կուսակցականացված կրթական համակարգը վերիացում հասարակությունը ֆեոդալական համակարգի։ Հանրապետական կուսակցության քարոզարշավի ժամանակ մասսայական դպրոցի տնօրեններ, աշակերտներ, ուսուցիչներ են գնում, որը չի կարելի, օրենքը կրթության մասին, օրենքը հիվանդակության մասին, օրենքը արգելում է։ Դպրոցներում ու բուհերում քարոշչությանը դեմ է նաև Օհանյան Ռաֆի Օսկանյան Դաշինքը, բայց նրանց առանձնացրած դրույթները վերաբերում են ոչ միայն քաղաքականին, այլ նաև կրոնականին։ Որոշ, ուրեմն, աղանդ չասեմ, ուղղվածությունների հետևորդներ ճիշտ ըմբոստանում են և բողոքում, բայց նաև, քանի որ մենք գտնենք, որ պետության հիմքը նաև հիմքերից մեկ առաքելական եկեղեցին է, ապա չափի մեջ քարոզը նորմալ է, բայց ոչ դասաժամերի հաշվին։ Ծառուկյան Դաշինքում կարևորում են կրթական համակարգի ֆինանսական կողմը, գերազանց սովորող ոչ մի ուսանող չպետք է դուրս մնա բուհից, ուսման վարձը չվճարելու պատճառով։
ապահովելը տարբեր միջոցներ կան, սկսած եթե վճարովի բուհը որոշակի հարկային արտոնություններ տալուց այդ բուհին եւ անպայման պետ բյուջեում նախատեսել մի որոշակի գումարային հաբ։ Կոմունիստական կուսակցությունն իր ծրագրում առաջարկում է վերացնել ավագ դպրոցների ինստիտուտը ու անցնել 10-ամյա կրթության, իսկ հայկական վերածնունդ կուսակցությունն էլ առաջարկում է վերացնել ընդունելության քննությունները։ Կարևոր է ընթացք, այսինքն ինչպիսի պահանջներ են դրվում այդ մաղում կկատարվի, այն ուսանողը, որը թույլ է, նա ինքստինքյան չի կարող մի կուրսից տեղափոխվել մյուս կուրս։ Հանրապետական կուսակցության ներկայացուցիչը հայտարարեց այն կետերը, որոնք ներկայացնում են մյուս կուսակցությունները կառավարության ծրագրում արդեն կան։ Շատ հաճախ հնչող դրույթները թվում է, թե դրանք առաջին անգամ ասված բաներ են կամ ընդհանրապես այդ ուղղությամբ որևէ բան չկա։ Շատ լավ կլիներ, որ նաև մենք ընթացքը պատկերացնենք, թե ասենք ինչ է արվել այդ ուղղությամբ եւ դրա վրա կոնկրետ կառուցողական առաջարկանենք։ Հանրապետական կուսակցությունը բավական շատ ժամանակ է ունեցել իրագործել իր նախորդ տարիների ծրագրերը, բայց չի արել, հակադարձեցին ներկաները, հիմա մյուսները պետք է առաջարկեն ու իրագործեն դրանք։ Քաոզարշավի մեկնարկից հաշված օրեր անց ելք դաշինքի անդամներն իրենց պաստառները վնասված գտան։ Դիմել են ոստիկանությանը։ Սա ընդհանրապես ցույց է տալիս մարդկանց գործելավոճի մեջ որևէ փոփոխություն չլինելու կամ նման կերպով, չգիտեմ, այլ կարծիքներ առաջացնելու կամ մարդկանց շեղելու, ինչ որ այլ ուղղությամբ ուղղորդելու քայլեր։ Ազատ դեմոկրատներ կուսակցության ռեյտինգայինով առաջադրված Վահան Մխիթարյանը, ով նաև նախընտրական շտաբի պետն է, նույնպես մատնանշում է վախի եւ ճնշումների մթնոլորտը։ Սպասում են, որ տարբեր կուսակցություններ պետք է ինչ որ մեծ ընտրակաշարքներ բաժանեն, բացի դա կա վախի մթնոլորտ, որովհետև մարդիկ վախում են հանդիպեն, մարդիկ վախում են խոսեն, գյուղապետերից ինչ որ սարսափի մեջ են, անհասկանալի վիճակ։ Հայկոմկուսի ռեյտինգայինով Թեկնածու Անդրանիկ Ուկասյանը հույս ունի, որ կհաղթահարեն 5% շեմը։ Ցավում է, որ մարդիկ ընտրակաշարքի ակնկալիքով անգամ անձնագրեր են վստահում այլոց։ Իրենք ասացին, արդեն անձնագրերը մեր հավաքել են եւ ասել են, որ ամս 2-ին կգաք եւ կգնաք ընտրության։ ՀԿԺԿ Դաշինքի շտաբի պետ ռեյտինգայինով Թեկնածու Աշոտ Մանուկյանի խոսքերով ռեալ շանսեր ունեն խորհրդարան անցնելու։ Ընտրություններից հետո ընտրողների ցուցակների հրապարակումն ու ընտրությունների տեսանկարահանումը նոր ընտրական օրենսգրքով նաև հակ ներդրումը համարելով, Աշոտ Մանուկյանը միաժամանակ նշում է, որ այդուհանդերձ իշխող կուսակցությունը շարունակում է իր գործելավոճը ընտրակաշարքների մասով։ 10,000-ից մինչև 50,000 գումարի մասին է խոսքը։ Հիմնականում հանրապետական կուսակցության խոսում նաև մյուս կուսակցությունների մասին։ Հանրապետական կուսակցության մարզային շտաբի ղեկավար Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը քարոզարշավի ընթացքը դրական է գնահատում։ Ռեյտինգային Թեկնածուների միջև լարվածություն չկա, ասում է։ Նա նաև երկում է ընտրակաշարքների մասին հանրապետականի հասցեին հնչող մեկնաբանությունները։ Եթե կան նույնիսկ նման խոսակցություններ, դրանք իրականությանը չեն համապատասխանում, բամբասանքներ են, որովհետև հստակ կա հանրահայական Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից ցանկացած խստագույնս կպատժվի օրենքով սահմանված կարգով։ Ընտրությունների մասին լսելիս վանաձորցիները խուսափում են տեսախցիկից։ Ընտրության գնալու են, բայց ով ինչքան ձայն կհավաքի եւ որ ուժը կհայտնվի խորհրդարանում, այնքան էլ չի հետաքրքրում։ Այնքան հոգսերն է բան ունեմ, ոչ նրան եմ ընտրելու, ոչ նրան։ Չեմ կողնորոշվի, թե ում պետք է ընտրեմ։ Դիմադիշ, իշխանը հետ։ Բարեկապահական ծառայության գնդի գրավմանը հաջորդած դեպքերով կալանավորված Արարատ Խանդոյանի գործով դատավարության մասնակիցները դիտում են իրեղեն ապացույցը, տեսաերիզը։ Կադրում որտե՞ղ է երևում, որ ես դե բան եմ քաշում տա, բայց կադրում պարզ երևում է, որ ինձ հարվածում են։ Էդի պարզ է երևում։ Ես կադրում ընդ մենակ այն որ ես էլ ցուցում չեմ, դարձնեմ, անու որ ընդ ես որ ոստիկաններին ասեմ, մարդ չէ կարա ձեր բնակիչներին հետ խփում։ Ունձի հարվածում եմ այդ ընտածքը։ Ու ես դառնում եմ այդ, որտեղ որտեղ իմ վահան քաշել է։ Սակայն դեռ որ հրմշտում ես ոստիկաններին, դու ասում ես անհրաժեշտ։ Ես չեմ հրմշտում, ես։ Մի րոպե։ Հանդարտես ու փոչել եմ անում։ Տատախազ Հայկ Պետրոսյանի խոսքերը ավելի վրթովեցրին Արարատ Խանդոյանին։ Դուբիկով հարվածելով կարող են ինչ-որ բան անեն, ես իրավունք չունեմ, ասեմ ժողովուրդ կամ ոստիկանները թե կարծակ ժողովրդի վրա։ Խոսայինը չեք։ Նայ։
Ես գիտես ինչի՞ց է։ Քնելես մի օրը, հասկացան։ Դե հատ բան հայտարարություն անեմ։ Ինչքան զիբլի վրի կատուկա բռնե ոստիկանության զորքերուն տեղավորել է գործը դրամալի դենցա եղել։ Հավաքի մասնակիցները Արադ Խանտոյանին հրում են եւ Արադ Խանտոյանը կտնում է ոստիկանական այդ վահաններին եւ այնուհետեւ սկսվում է հստակ երևում է տեսանյութով, որ Արադ Խանտոյանի վահաններով հարվածում են եւ ինչ մնում է այն փաստին, որ տեսանյութով երևում է, որ Արադ Խանտոյանը ոտքը բարձրացնում է, այնտեղ հստակ երևում է, որ ոտքը բարձրացնում է, սակայն որևէ ոստիկանի այդ ոտքը չի գտնում։ Արարատ Խանդոյանը դատանում հայտարարեց, որ իրեն կալանավորելը նախապես պլանավորված է եղել, քանի որ ոստիկանները միշտ դեպքը գնացել են իրենց տուն։ Նա Սասնածռեր խմբի անդամ Արայիկ Խանդոյանի միայնակ գայլի եղբայրն է։ Իրանք կանխազգում էին, որ ամսի 20-ին ցույց առնելու, ցույցին 10-ին բախում առնելու, եթե ի սկզբանե դա պետական պատվեր չէ, ապա ինչի համար է ոստիկանությունը հետաքրքրված ինձանը։ Այսօրվա դատական նիստում դատավոր Մնացական Մարտիրոսյանը բավարարեց պաշտպանական կողմի միջնորդությունը եւ վերացրեց Արարատ Խանդոյանի տեսակցությունների եւ հեռախոսային զանգերի վրա դրված արգելանքը։ Դատական նիստը կշարունակվի մարտի 30-ին։ Ինչ է այսօր կարող է գրավել մարդկանց թատրոն հաճախել հարցին, ես պատասխանում եմ. Այն, որ մի քանի ժամով կարող ես անջատել հեռախոսն ու վայելել հանճարների մոգական երաժշտությունը, կտրվել իրականությունից, կենցաղից, միթե սա երջանկություն չէ, ասում է Ալեքսանդր Սպենզարյանի անվան օպերայի եւ բալետի ակադեմիական թատրոնի գեղարվեստական ղեկավար եւ տնօրենի պաշտոնակատար Կոնստանտին Օրբելյանը։ Մզգի, конечно, восстанавливаются от классической музыки. Սպասվում է Ռուդոլֆ Խարաճյանի Լաբոհեմ բալետայի ներկայացումը, որի ներկա է գտնվելու ինքը Ազնավուրը։ Приезд Ազնավուրը сюда и, конечно, то, что это будет на музыку Ազնավուրը, я думаю, что такого ещё не было в мире. Постановка, я уверен, будет иметь, как говорится, ноги. И что людям будет интересно видеть в разных странах мира. Համերգները, որ ես կազմակերպում եմ, թատրոնի կազմի հետ ծանոթանալու, նրանց ավելի լավ ճանաչելու համար է։ Նաև կարևոր է, որ նվագախմբի կազմը հասկանա եւ գնահատի իր ներուժը, ասում է Օրբելյանը։ Достаточно трудно заставить их играть вместе, потому что у всех этот просто этот пелёнок, этот сольный менталитет, он включается. А там здесь любого попросить, значит, там хорошего нашего скрипача сыграть концерт Чайковского, пожалуйста. А если там попросить, они вот даже ничего сыграть не могут сольного, но они все будут играть идеально в оркестре. Это удивительная психологическая вещь. Ես բաց եմ բոլորի համար, սա աշխատանք է, պրոֆեսիոնալների աշխատանք, եւ թե ստեղծագործական, թե ադմինիստրատիվ կազմը պետք է դա ընդունի։ Никогда не был в таком месте, где 750 армянских фамилий. Так что, знаете, всё время были то ли американские несколько штук, или русские, ну, конечно, и пару еврейских. Փորձելու եմ վերականգնել абонементային սկզբունքը. Я уже начну апеллировать к властям, чтобы они разрешили опять вот эту абонементную систему, значит, чтобы они разрешили опять нам продавать студенческие билеты и, значит, билеты со скидками для пенсионеров. Օրբելյանը կարևորում է նաև շենքի ներքին հարդարանքը. Հանդիսատեսի համար օպերային թատրոն հաճախելը պետք է տոն լինի, ասում է նա. Когда мы начнём уже на следующей неделе приводить в порядок наш потрясающий совершенно фойе на втором этаже, и там будет музей театра. Там будут картины, там будут банкетки, там будут цветы, там будет все совершенно по-другому выглядеть, для того, чтобы люди приходили сюда как на праздник. Կոնստանտին Օրբելյանի մեծ ցանկությունն է մեր օպերային թատրոնը դարձնել աշխարհի լավագույն թատրոններից մեկը։1995-ի ընտրություններին երկար ժամանակ չի մնացել, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովը դեռ չի որոշել դրանց մասնակցելու են Ադրբեջանից Հայաստան փախած մարդիկ, թե չեն մասնակցելու։ Այս հարցն առաջացել էր այն պատճառով, որ 4 տարի առաջ փախստականները մասնակցել էին նախագահի ընտրություններին։ 1999-ի ընտրությունների քարոզարշավի օրերին պարոն Հայրիկյանը հայտարարում է, որ ընտրացուցակների 30%-ն իրականությանը չեն համապատասխանում, շատ են հանգուցյալները, զինծառայողները եւ արտագաղթածները։ Աժմական Սերյան Ավաքյանը քարոզարշավը իրականացնում այն լսարանում, որտեղ նրան դասախոսել է իր կուսակցության ղեկավարը Վազգեն Մանուկյանը։ Դասախոսներից մեկը հետաքրքրվում է. Ընտրություններից հետո ԱԺՄ-ն կմնա անդիմություն, թե կունենա իշխանական լծակներ։ Հնարավոր է, որ
որևէ քաղաքական ուժ այս ընտրությունների արդյունքում չկարողանա կազմել միայնակ կազմել խորհրդարանում մեծամասնություն եւ կառաջանա պրոբլեմ։ Ուրեմն մի քանի քաղաքական ուժերով ձևավորել իշխանությունը։ Դաշնակցական Աղվան Վարդանյանն իր ընտրատարածքում երաշխավորում է արդարընտրությունները, սնրա 1998-ի իշխանափոխությունը Հայաստանում դեռ չի ավարտվել։ Եվ եթե հաղթի Վազգեն Սարգսյանի և Կարեն Դեմիրճյանի միասնությունը, խորհրդարանում համենայն դեպս իշխանափոխություն չի լինի։ Միասնություն Դաշինքից պատգամավորության տեխնացու ակադեմիկոս Միքայել Քոթանյանն ակադեմիայի շենքում արձանագրում է, որ Ռոբերտ Քոչարյանի նախագահության 1 տարվա ընթացքում արդյունաբերության և էներգետիկայի բնագավառում տնտեսական անկումը կազմել է 4%։ 2003-ի ընտրություններից 10 օր առաջ լրանում է կուսակցությունների և մեծամասնական ընտրակարգով առաջադրվածների ինքնաբացարկի ժամկետը, ոչ մեկը բացարկ չի հայտնում, 56 ընտրատարածքներից 4-ում առաջադրվել է միայն 1 թեկնածու։ 2003-ի խորհրդարանում կոմունիստները մեծամասնական ընտրակարգով պատգամավոր չեն ունենա, նրանց միակ թեկնածուի մասնակցությունը ընտրատարածքային հանձնաժողովը գրանցումից 25 օր անց ճանաչել է անվավեր։ Պատճառն այն է, որ թեկնածուն իր հայտարարագրում որպես սեփականություն նշել էր մի բնակարան, որտեղ գրանցված չէ։ 2007-ի քարոզարշավի այսօր ընտրությունների ֆավորիտ կուսակցություններից մեկը Բարգավաճ Հայաստանը Վանաձորում է, չնայած հավաքի մարդաշատությանը Գագիկ Ծառուկյանին այդ օրն ամենաուրախ մարդը չես համարի։ Երկար սպասելուց հետո Գագիկ Ծառուկյան ֆենոմենը մտավ իրավական։ Ձեր ոտքը բարի լինի, Գագիկ Ծառուկյան։ 2007-ի ազգային ժողովի ընտրությունների օրը մայիսի 12-ին հասարակական կարգը կպահպանի մոտ 8000 ոստիկան։ Այդ մասին նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպման ժամանակ հայտնում է Հայաստանի ոստիկանության պետ Հայկ Հարությունյանը։ 2012-ի ընտրությունների քարոզարշավի այս օրերին հայտնի է դառնում, որ որոշ ընտրատեղամասերում ժառանգության տեղերը տրվել են հանրապետականին։ Կասկածներ կան, որ Ռաֆի Հովանիսյանի կուսակցությունն ինքն է ծախել իր տեղերը։ Դա ոչ թե ժառանգությունը տվել է հանրապետականներին, ինչպես փորձում են նշել, այլ դա կարգավորում է ընտրական օրենսգրքով։ Այն տեղամասում, որտեղ տվյալ կուսակցությունը հանձնաժողովի անդամ չի ներկայացնում, ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ ինքն է անդամ նշանակում։ Եթե ընտրական գործընթացներում գոյություն ունի ընտրակաշարք, խոսք անգամ չի կարող լինել ազատ մրցակցային ընտրապայքարի մասին։ Գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը ընտրողին վստահեցնում է, որ ինքը քրեական պատասխանատվության չի ենթարկվի, եթե դատախազությանն օգնի բացահայտել ընտրակեղծիքները։ Պատգամավորության տեկնածու Անահիտ Բախշյանը տեղում զեկուցում է։ Էլ հեռախոսներ են բաժանում, դե այդ ջեմն ու մուրավան էլ չասեմ, գումար են բաժանում, թող մի դեպք պարզեն, ասեմ ապրիկ, կեցեք։ 2012-ի ընտրություններից 10 օր առաջ Երևանի փողոցներում ավտոմեքենաների մեծ կուտակումներ կան։ Օրը ցերեկով ընթանում է ասֆալտապատում, որը վարորդների իրավունքների պաշտպանության ղեկավարը անվանում է նախընտրական։ Հիմա ընդհանրապես ամբողջ քաղաքում գնում է նախընտրական ասֆալտապատման։ Այս աշխատանքները պետք է դիշերով անեն, ժամը 11-ից հետո։ Մինչև լույս։ Անձրևը գալիս է մի կողմից, մյուս կողմից ասֆալտապատում։